Դերասանուհի Լիան Ավանոյանը սոցիալական հարթակներում բացի զվարճալի տեսանյութերից հաճախ է հանդես գալիս նաև մոտիվացիոն հոլովակներով օրինակներ բերելով հենց իր կյանքից, սակայն մեկ անգամ չէ, որ դերասանուհին արժանացել է քննադատությունների արտաքնի, ինչպես նաև անձնական կյանքի հետ կապված։ Հերթական անգամ Լիանան որոշել էր այդ մեկնաբանություններից մեկը հրապարակել Instagram-յան իր էջի story բաժնում և այդպես արձագանքել դրան։ Դերասանուհու հետևորդներից մեկը մասնավորապես գրել էր. «Յախք, ոնց եմ զզվում սրանից, տունը մնացածից»։ Ի պատասխան այս մեկնաբանության Լիանան նշել էր. «Ինչ եմ արել, որ զզվում է ինձանից ու ասում տունը մնացած»։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր գնացել էի անալիզ եմ տվել, միշտ կապտում եմ ես, ի զարմանս ինձ, ամեն բան շատ լավ էր, ես մի քիչ այլ պատկերի էի սպասում, բայց դե փառք Աստծո, ամեն բան լավ է, հայրիկիս էլ հետազոտման էի բերել, ավարտեցինք, շատ սիրելի հայ-ամերիկանում էինք, ինչ էի ուզում ասել, մի թեմայից էի ուզում խոսել, արագ ասեմ, ուզում էի ասել, որ անընդունելի է ինձ համար, դահաճ է, երբ որ մարդու արտաքին տեսքի կամ ֆիզիկական առանձնահատկությունների վրա են հումորներ գրում ու հումորներ անում, այսինքն չգիտեմ, չոր մի հատ աղջիկ, որը ունի ավելորդ քար, դրա վրա հումոր են անում ու ծիծաղում են, ծիծաղում է անողը, ում վրա որ անում են նաև դա ու նաև այդ հանդիսատեսը, բայց առանձին վերցրած այդ նույն մարդիկ շատ հաճախ խոսում են բուլինգից ու իր ազդեցություններից։ Հիմա ուզում հասկանամ, որտեղ է արդարությունը։ Չէ՞ որ երբ որ դուք թողնում եք, որ այդ հումորը արվի ձեր վրա գրվի ու դուք էլ դա վերարտադրեք, դուք դառնում եք դրա մասնակիցը։ Ինչ այդ պահին ուղղակի մտածում եք, որ ունենաք սեփական անձի սեփական անձի նկատմամբ բացարձակ տենց սպան, քանի որ քարկապ ընկա, այսինքն ծիծաղեք ինքներդ ձեզ վրա, հա, ինչ-որ հումոր անեք, թեթև նայեք, ձեզ համար դա ստրես չի, բայց դուք այլ հարթակում լրիվ ուրիշ բանի մասն եք խոսում։ Ես ընդամենը մեկ տարի առաջ ունեի լրիվ ուրիշ քաշ, բնականաբար այնպես չի, որ շատ երջանիկ էի այդ քաշով, որտեվ լուրջ խնդիրներ էր առողջական, ու այնպես էլ չի, որ ինձ հաճելի էր այդ հումորները։ Մի անգամ նկարահանման էի ինչ-որ մի հատ սիտքոմի մեջ, ոնտեղ սցենարիստը հումոր էր գրել շատ վատ, իրականում ես լացել եմ այդ հրապարակում նկարահանման, որովհետև ինձ հումորը այնքան տհաճ էր դա, այնքան տհաճ էր, որ եթե թմբլիկ աղջիկա հիմա ինչ-որ բանի վրա կնստի, դա կջարդվի, հետո մենք ես հասարակությանը մեղադրում ենք նրա մեջ, որ թմբլիկ մարդկանց նկարների տակ մտնում ինչ ասես չեն գրում, ինչ ուզում գրում են, ու ինձ համար այդ երկակի ստանդարտներն է անհասկանալի։ Մի դեպքում ինչ-որ հարթակում դուք գոռում եք, որ պետք չէ, դա բուլինգ է, չի կարելի մարդու ֆիզիկային ու առանձնահատկության վրա բանը հումոր անել, ծաղրել, մի այլ, պրոստը մի հատ այլ ալիքով դուք այդ ամենը ցուցադրում եք ինքներդ։ Հիմա եկեք հասկանանք, դուք որ կողմն եք, հիմա ուզում եք համ մի ոտով ընդեղելնեք, մի ոտով ստեղ, թե օրինակ չեմ ուզում ուղղակի խիստ հոգեբանական կողմ գնամ հասկանալու համար, որ մի գուցե շատ եք նեղվում հենց դրանից, դրա մասին, դրա համար եք հումոր անում, չէ, ես իրավունք չունեմ, ուղղակի դա տգեղ է, սիրելի հետևորդներ ջան, դա տգեղ է, մարդու ֆիզիկական արտաքինի հետ կապված յուրաքանչյուր մեկնաբանություն, հումոր ու ամեն ինչ, դա տգեղ է, դա էլ ծիծաղելի չի, դա նորմալ չի։ Նոր ռիլ եմ տեղադրել, նկարեցի, հանեցի, իրականում ես այդպես կարճ հագնվել, կոմֆորտ չի ինձ, շատ սիրուն է, բայց կոմֆորտ չի, դրա համար հագել հանել, բայց դե դրանով դուրս կգամ տանից։ Ինչ եմ ուզում ձեզ ասել ու շատ կարևոր թեմայի մասն եմ ուզում խոսել ու խնդրում եմ դեռահասները, այն աղջիկները, ովքեր բոլորը չնայած, ովքեր ունեցել էին փորձառություն հաջողության ճանապարհին սայթակելու, ընկնելու ինչ-որ խանգարող մարդիկ, եկեք այստեղ բան եմ ասում։ Մի բան եմ ուզում պատմել, այս պատմությունը իմ կյանքի ընթացքում եղած հարյուրավոր պատմություններից մեկն է, որը ինձ վրա շատ լուրջ հետ կա թողել, հիմա այլևս չկա, բայց այդ պահին անտանելի էր,
Ուրեմն ես թատերական ինստիտուտում էի սովորում, կարծեմ վերջին կուրսում էի ու հայտարարվել էր կաստինգ ինչ-որ մի սիտքոմի համար։ Ես երբեք կաստինգներ չեմ մասնակցել, նախ կուրս խեկս, որպես այդպեսին կողում չէր։ Ինչևէ, որոշում եմ գնալ այդ կաստինգին։ Այդ ժամանակ քաշով թմբլիկ էի ու այն վատ շրջաններ, որ բուժումս կիսատ էի թողել Վահանաձև Գեղձի հետ կապված ու շատ այտուցված էի, ինչևէ գնում եմ այդ կաստինգի տեղը, նախ այնտեղ խայտառակ ձևով են ծանոթանում ու ընդունում ինձ ու ընկերներիս։ Ուրեմն Հայաստանում այդպես է, չէ՞, որ դու գնում ես դիմելու, այդ ով որ քեզ լսում է, ինքը ինչքան էլ ոչինչի մասին լինի, այդ պահին ինքը այսպես աստղային հիվանդությամբ է տառապում, ինչ որ շատ մեծ բանի տեղ է իրան դնում, ինչևէ ոչինչով չտարբերվող մի արարած էր այնտեղ մեզ դիմավորում, այնտեղ կան շատ հայտնի դերասաններ ու այդ կինը, այդ կինչը էլի ինչ որ մի հատ երևույթ, անունը չեմ տալիս ուղղակի, չեմ հիշում հիմա գոյություն ունի թե չէ, ես էլ ինձ շատ օծուկներով եմ համաչում եմ, վախենում եմ, ասում եմ որտեղ եք ցեք, ասում եմ դե թատերական ինստիտուտում եք սովորում, հա միանգամից զգացվեց, ու չգիտեմ ինչով զգացվում, որ մենք թատերականում ենք սովորում, հետո ասեց քանի տարեկան ես, ասեցի 25, ասեց շատ մեծ ես Երևում, բայց այն զզվանքով ինձ ասեց, որ ինձ թվաց ես պիտի ընդհանրապես տնից դուրս չգամ, այսինքն իմ տեսքը այնքան վատ է, որ ես պիտի դուրս փակեմ ու դուրս չգամ, այդտեղ էլ այդ տարվա, այսինքն այդ ժամանակահատվածի 5 տարի առաջ էր, 6 տարի առաջ էր, բավական տրենդային մարդիկ են, դերասաները, ընդհանուր պլաշատկա է, այսինքն իրանք ենտեղ ստոպի մեջ են, այդ ժամանակահատվածում մեզ կանչել է, սա դուք թատերականից եք զգացի, հա շատ մեծ ես Երևում, այնտեղ մի ծանոթ տղա կար, որը իմ սովորելու ընթացքում, այսինքն ես շատ երկար ժամանակ այդ տղային տեսել էի, ճանաչում էի, ես որոշեցի իրան դիմեմ, ասեմ բարև, ցույց տալով, որ ես ճանաչում եմ, այսինքն ես դերասաների շփում ունեմ, այդ վերոհիշալը, այդ տղեկի ներկայությամբ, այդ նկարահանման պլաշտկան ինձ ասեց, այդ տղայ անունը տվեց, ասեց արի ֆանատները տեն եկել, կատաստրոֆիկ, դուք չեք պատկերացնում, ես հասել եմ այն վիճակին, որ ես դուրս էի գալիս այսպես լացելով ու ասում էի, որ ես մասնագիտությունը չեմ ուզում, օհո, որ լացը տվել ապրես, ես մտածում եմ ինչի եկա, դե կարծում էի, որ կգնամ, երևի կարող է մի փոքրիկ բան ասեն, ցույց տամ, կարող է ես ինչ-որ աշխատանք ունենամ, բնականաբար ասեցին ոչ բան, հեռախոսի համար վերցրեցին, չզանգեցին ու ես շատ շնորհակալ եմ, որ չզանգեցին, ինչ-որ գիտեք ինչ տպավորություն է, մարդ, ով իրենից ոչինչ չի ներկայացնում, այի փաստացի կարող եմ ձեզ անունը գրել, հասկանաք, որ դուք ոչ ոքը չեք ճանաչում, ոչ ոք չի ճանաչում իրան ու ինքին ճանաչելու մի բան էլ չի, այնքան վերևից էր շփվում, իբր ինքը մի 32 ֆիլմ էր նկարել, Օսկար էր տալ, իբր այդմ ինքն էլ բան ռեժիսորը չէր, այսինքն ասիստենտ էր, ինչ էր, չեմ հիշում, բայց ինքը շատ այսպես, հա ինչ-որ ձևի մեջ, հիմա ասացիս ինչ է, ես այդ օրը ամբողջ օրը լացեցի, ատեցի իմ մասնագիտությունը, որ հնարավոր չի Հայաստանում, այսինքն եթե դու նույնիսկ մի փոքր շնորհալի ես, ուսանող ես, ուզում ես փորձես, միանգամից փակվում է դռները քո առջև, բնականաբար անցավ ժամանակ, դա ինձ համար մոտիվացիա էր, ես ինձ համար որոշեցի, որ կգա օրը և ես գոնե հնարավորություն կունենամ հայտնվելու այս դաշտում, ինչի մասն եմ ես պատմում ձեզ, բնավ հետաքրքրություն չունեմ, ուր է այդ էակը, ինչով է զբաղված, ես աշխարհի կամ Հայաստանի լավագույն տաղանդներից չեմ, ինձանից քառակի, հնգակի, հազարապատիկ տաղանդավոր երեխեք կան, ես մասնագիտության մեջ, ընդհանրապես կյանքի մեջ ամենակարևորը ոտքի կանգնելու ունակությունն է, որովհետև հազարավոր տաղանդավոր երեխի այդտենց ինչ-որ անհասկանալի երևույթները կարող են կոտրել ու տուն ուղարկել, շարունակ եմ խոսքս, բայց չի ես այդպես, հա գանձ է ինչ-որ հալի և ես կարողացա, տաղանդը այնքան քիչ բան է, երբ որ դու չունես համառություն, աշխատասիրություն, մինչև վերջ գնալու ցանկություն, այնքան տաղանդավոր երեխի են կոտրում այդ ամեոբա նմանները, ենքան երեխեք են ճանապարում հետ,
Հայաստանը այն երկիրն է, որտեղ դու կարող ես ֆանտաստիկ տաղանդավոր լինել եւ քո կողքին լինի մեկը, ով պակաս ֆանտաստիկ տաղանդավոր է եւ տաղանդի հետ իսպար առնչություն ունի, բայց այդ մարդը ունի ստատուս եւ այդ ստատուսի համար իր ամբերցնեն։ Մենք ունեցել ենք նման հրաշալի օրինակներ, որ երկել են ախտակի ձենայակ է, բայց ինքը համարվել է այդ ժամանակահատվածի լավագույն երգչուհին, որտեղ ինքը, չգիտեմ ինչի, կամ սիրածներ, կամ աղջիկներ, կամ ընկեր ու աղբոր բաժանագի դեմի հարևան ու լիքը երեխեք, ովքեր ֆանտաստիկ երգում էին, բայց իրանց տեղը չէր։ Տեսեք, ես ուզում եմ ձեզ ասել, որ ձեր հաջողության վերջնակետին հասնելու համար երբևիցե չտրտընջակ, ընկաք, բարձրացեք, չստացվեց, նորից փորձեք, չլսեք ոչ ոքի, չնայեք ձեր կողքեր, այսօր այս անտեր հարթակը թույլ է տալիս ձեզ, եթե դուք շնորհքով եք, եթե դուք իսկապես ունեք արտահայտվելու իմաստով բան, դուք տեղ եք ունենալու, չտրտընջակ, աշխատանքի վայրում կլինի, ուսուցման պրոցեսում կլինի, առաջ գնալու համար անկոտրում կամքա պետք, կամք, տաղանդ, աշխատասիրություն, վերջ, լսելու ունակություն։ Մի վախեցեք ինչ որ տարատեսակ մարդկանց հետ կոմունիկացվելուց, որտեղ իրանք համար, իրանք ձեզ համար դառնում են հրաշալի փորձառություն։ Չլիներ այդ աղջիկը, միգուցե ես չունենայի այդ ուժը առաջ մղվելու, այդ աղջիկը փոքր, այնքան փոքր ֆիգուրա, որ տեսեք, ես հնարավորություն չունեի հետ կանգնելու կամ ընկած մնալու ու ասելու ոչինչ, իմ ուսման վարձը իմ ընտանիքը տալիս էր բավականին դժվարությամբ, Երևանում ես ապրել եմ փառք Աստծո եւ շատ շնորհակալ եմ իմ ընտանիքին ամեն արածի համար, ես այդ ամեն կոպեկը վճարելուց մտածում եմ, որ ոչինչ, մի օր կգա, ես կաշխատեմ, ես կունենամ, ու եթե ես հետ կանգնեի եւ ճանապարհից, նշանակելու էր, որ մի օր չեկավ, ես ոչինչ չարեցի եւ ես չունեցա։ Ինձ համար իմ ընտանիքն ա եղել նաեւ շարժառիթը, որ գա օր, որ ես անեմ իմ ընտանիքի, իմ ընկերների, իմ մտերիմների համար բան, որը ժամանակին իրենք ինձ համար են արել, կամ եթե նույնիսկ չեն արել, անեմ այն, ինչ որ ես ուզում եմ։ Չկոտրվեք, մի կոտրվեք, կոտրվեցիք փչանում ա կինոն, մի անգամից կարակ գրեք, դա end եւ վերջացնեք։ Մի բանի մասն էլ ես ուզում խոսել, երեք ես շատ ուրախ եի ու ոգևորված եի, որովհետեւ իմ ընկերները Hyatt Project-ը և Live Nation promoter-ը ներկայացնում են պատկերացրեք իմ դեմքի արտահայտությունը, որպեսզի պատկերացնեք Live Nation-ի համաշխարհային շատ հայտնի լինելը, ես ձեզ չեմ կարող ասել, մի հատ ուղղակի Google արեք, նայեք, Madonna-ի համերգն են կազմակերպում, չգիտեմ, Sting-ի, Pink-ի, Pitbull-ի, Nicki Minaj-ի, այսինքն համաշխարհային աստղեր, հասկանում եք, ու մտնում ես իրենց edge-ը Los Angeles-ի, ու գրած է Hyatt Project. Ես երեկ խնդրել էի իմ հետևորդներին, և այսօր էլ եմ խնդրում, որ հաջորդ սթորիում կդնեմ post-ը, մենք շատ ակտիվ սրտիկներ անենք, որովհետև հայկական ժամանակակից պատմության մեջ այդպիսի բան չի եղել, իսկ դա իսկապես հպարտանալու առիթ է։